են իրենցից ներկայացնում են չափորոշիչները։ Ժամանակին եւ արդյունավետ բուժօգնության կազմակերպում, ռեսուրսների արդյունավետ եւ նպատակային օգտագործում, հիվանդի առողջապահական պահանջմունքի բավարարում եւ բուժման արդյունավետություն։ Բացի այդ, օրենքի մակարդակով բժշկական սխալ տերմինի սահմանումը կրկին բազմիցս բարձրաձայնվեց այս խնդիրը մեր մոտ բացակայում է։ Իսկ բժշկական սխալը դա այն ուղղորդությունն է, ինչպես նշվեց, պետք է տարբերակել, որ հնարավոր է բժիշկների կողմից հանցավոր այսպես ասած անփութություն, բայց բացի դրանից կա նաև բժշկական սխալը եւ կա նաև շատ պատահարները։ Բժշկական սխալի համար բժիշկները չի կարելի պատասխանության ենթարկել։ Բացի այդ, մեր մոտ բացակայում են կլինիկական ուղեցույցները, ինչպես նաև պաշտոնի անձնագրեր, որոշ մասնավոր կլինիկաներ կան, բայց օրենքով սահմանված պահանջներ պաշտոնի անձնագրերի վերաբերյալ բացակայում են։ Հաջորդը իրազեկվածության խնդիրն է։ Իրազեկվածության ցածր մակարդակի մասին գրեթե բոլորս գիտենք։ Ես իրավական կարգավորումներն եմ առանձնացրել, բնականաբար կարող եք տեսնել, ես մանրամասն չեմ թվարկի։ Մենք ասեմ, որ այսպիսի կարողության որոշումներ նույնիսկ կան, որտեղ հստակ նշվում է, որ պետք է բժշկական կազմակերպություններում ընդունարանում սահմանված տեղեկատվությունը փակցնելու վերաբերյալ պարտականություն է դրված վերջինիս վրա։ Բացի այդ, ուղղակի ուրեմն դարձերեսի, որ բուժողության ծավալները եւ կարգ նշելու վերաբերյալ պարտականություն է սահմանված։ Սակայն այս պարտականությունները պրակտիկայում հիմնականում չեն լինում։ Հաջորդը հիվանդի իրազեկման քրտիկի դրամադրման պարտականությունը կա։ Ինչպես նաև բժշկական կազմակերպությունների պաշտոնական կայքում սահմանված տեղեկատվության հրապարակման պարտականություն։ Իսկ ինչպեսի իրավիճակ մենք ունենք։ Հրապարակման ենթակա տեղեկատվությունը հիմնականում շատ բուժական կազմակերպություններում հիմնականում հարցված չէ։ Բացի այդ, բժշկական կազմակերպություններից շատերը ընդհանրապես չունեն ինտերնետային կայքեր եւ այն կազմակերպությունները, որոնք ունեն համացանցային կայքեր, վերջերս կրկին չեն կատարում բոլոր պահանջները, օրենքով նախատեսված։ Բացի այդ, իրազեկման թերթիկի դրամադրումը ոչ միշտ է փաստացիորեն կիրառվում, չնայած օրենքով նախատեսված ուրեմն պարտավորությանը։ իրազեկման հետ կապված պարտավորությունների չկատարման համար պատասխանատվություն նախատեսված չէ։ Եվ քաղաքացի իրավունքների վերաբերող շատ դրույթներ սահմանվում են նախարարի անհատական հրամաններով, այս մասին գրքին բազմիցս խոսվեց, որոնք հասանելի չէ։ Ոչ Արլիս համակարգում, ոչ այլ նույնիսկ Արտադրության առողջապահության նախարարության կայքում չեն կարող գտնել շատ հրամաններ։ Եվ ինչպիսի առաջարկություններ կան, պետք է մշակել եւ հրապարակել առնվազն մեծ պատվերով բժշկական օգնությունից օգտվողի ուղեցույց, որպեսզի շարքային քաղաքացին, որը չգիտի այս բոլոր օրենսդրական ակտերի մասին, այդ ուղեցույցից օգտվելով կարողանա իրացնել իրեն տված իրավունքները։ Բացի այդ, պետք է պետք պատվերի պայմանագրերում, ինչպես նաև հենց օրենքի մակարդակով սահմանել պատասխանատվության միջոցներ, իրազեկման հետ կապված բժշկական կազմակերպությունների պատասխանատվությունների վերաբերող պահանջների չկատարման համար։ Անհատական երիտասարդական իրավական ակտեր առնվազն պետք է տեղադրել առողջապահության նախարարության պաշտոնական կայքում։ Եվ այս անհատական դիատեսչական իրավական ակտերը հենց այն ակտերն են, որոնք հիմնականում սահմանում են, երբ պետք է ուղղվես պետ պատվերից, երբ պետք է արկա համավճարներ, երբ են արկա ավտոնյան պայմաններով, որի մասին իրազեկված չի լինում հնարավորություն այդ պատճառով։ Բացի այդ, բժշկական կազմակերպությունների ծառայություններից օգտված քաղաքացիներին դրամադրել կնքված իրազեկման թերթիկը եւ անպայման ապահովել քաղաքացու ստորագրությունը դրա վրա, որը փաստացիորեն ապահովի, որ այդ պարտավորությունը բժշկական կազմակերպությունը կատարել է։ Բժշկական կազմակերպությունների ծառայություններից օգտված քաղաքացիների դրամատրող իրազեկման թերթիկի եւ ուղղակի դարձրեցի նաեւ նախատեսել քաղաքացիների հիմնական իրավունքները։ Սա նույնպես կլինի իրազեկման մի միջոց։ Ինչպես նաեւ համավճարի վերաբերյալ եւ մնացած այլ կարևոր տեղեկատվությունները փակցնել հիվանդանոցին մուտքի մոտ եւ հրապարակել հիվանդանոցի կայք էջերում։ Բացի այդ, մեր մոտ բացակայում են կրկին բազմիցս շեշտադրված էթիկայի կանոնակարգերի սահմանման խնդիրը։ Սահմանված են էթիկայի կանոնակարգեր, որոնք կրկին պետք է կարգավորեն մի կողմից բժիշկների իրավունքներն ու պարտավորությունները, բայց մյուս կողմից նաեւ պացիենտների իրավունքներն ու պարտավորությունները։ Շատ հաճախ պացիենտների այդ պարտականությունների մասը դուրս է մղվում ուշադրության կենտրոնից։ Ինչպես նաև պետք է բնակչության հետ լայնածավալ աշխատանքներ կատարել։ Բացատրել, որ պետք չի, որ պիտի քեզ որակով բուժ օգնություն ցուցաբերեն, դու 5000 դրամ գնես նել բուժքույրի դրպանը։ Եվ այսպես շարունակ։ Պետք է այլ քաղաքացիները հասկանան, որ պետք չնա մաղարիչ անել, որովհետև
բժիշկը, որը ստանում է արդեն բարձրադրություն, իրեն նորմալ մասնագիտական գործունեությունից ծավալում եւ դրա համար որևէ մաղարիչ կամ որևէ դրամական պատիվ պետք չի դրամադրել։ Ինչպես նաեւ կրթական ծրագրերը հենց հատուկ դպրոցներում եւ համալսարաններում։ Նույն առողջապահական իրավունք առարկան, եթե չեմ սխալվում, բժշկական հաստատություններ սելեկտիվ բնույթ է տրվում, կրկին դա բարձրացրեց, պետք է այդ առարկան կրի ոչ թե սելեկտիվ, այլ պարտադիր բնույթ, որպեսզի դեռևս արդեն համալսարաններից նույն ապագա բժիշկները իրազեկ լինեն այդ ամենին։ Հաջորդ դա մարդկային ռեսուրսները, սրա հետ կապված դիզայնը, նեպոտիզմի եւ պատմանաշի վերացում, պետք է թափուր պաշտոնները համադրել ազատ մրցակցության սկզբունքով եւ առաջ խաղացման թափանցիկ արդար իրազման համակարգ ստեղծվի։ Ինչպես նաեւ պետք է անպայման բարձրացության համակարգը վերանայվի եւ բարձր աշխատավարձներ ստանալ բժիշկները։ Համակարգային մոտեցումների բացակայության մասին խոսեցի։ Ցանկանեի ներկայացնել, որ մեր Հայաստանի Հանրապետության 2015-18 թվականի հավաքորություն ռազմավարությունը ունի 4 ցիրախային փոլոր, ունի 4 ցիրախային փոլոր՝ առողջապահություն, պետական եկամուտներ եւ այլն, իսկ առողջապահության ոլորտում հիմնականում ռիսկերը, այսպիսի առողջապահության բնակավարում ռիսկերի հատկապես շոշափելի ոլորտներն են, առողջապահական համակարգի կառավարումը, ֆինանսավորումը, պետք պատվերի շրջանակներում բժշկական օգնության եւ սպասարկման ծառայությունների մատուցումը եւ դեղերի եւ բժշկական նշանակության պարագաների շրջանառությունը։ Եվ համակարգային մոտեցումների մեջ պետք է լինի այն, որ առողջապահական ոլորտի ցանկացած իրավական ակտի ընդունումից առաջ պետք է հավաքորդության փորձակնություն նախատեսվի։ Բացի այդ, քարտեզական հասարակության մասնակիցները պետք է մասնակցեն այդ բարեկողմանի հակակորուստը։ Ինչպես նաև պետք է մեկ այլ համակարգային մոտեցում լինի ծառայությունների մատուցման ուսումնասիրությունների իրականացումը, որպեսզի տեսնենք սպասարկման որակը, ծառայության մատուցման ոչնչացնող գործոնները եւ պացիենտների կոմունիկացիոն մակարդակի վերաբերյալ եւ դրանք հրապարակվում են։